Ողջույն հարգելի բարեկամներ, վաղուց չէինք հանդիպել ուղիղ եթերում եւ ամանորին ընթരാճ կարծում եմ սա լավ առիթ է իրար ողջունելու, բարեմաղթանքներ հղելու։ Իհարկե կարծում դեռ առիթ կունենանք, բայց քանի որ մոտենում է ամանորը, իսկ էլ ինչ ամանոր առանց նվերների ու անակնկալների, Հայ ամերիկյան օրագիրը գրքի ամբողջական ծավալը սպառելու կապակցությամբ որոշեցի մինչ նոր տարի իմ հավատարիմ հետևորդներին, այն մարդկանց, ովքեր հետևում են գործունեությանս եւ լսում են գործերը, ստեղծագործությունները, որոնք երբեմն հրապարակում եմ YouTube-ում կամ ընթերցում եմ ռադիո եթերում, նվիրել երկու օրինակ հայ ամերիկյան օրագրից։ Դրա համար շատ ինչ մեծ ջանքեր պետք չէ պահանջել, պարզապես պետք է այս հրապարակումը կիսվեք ձեր էջում եւ նյութը, որ ես քիչ անց կկարդամ, ըստ ձեզ տակ լավ վերնագիր, որովհետեւ այս նյութը որպես անվերնագիր ձևաչափով եմ գրել, գրեթե վերջաբանն է գրքի 240-րդ էջի պատումն է, ըստ էության հեքիաթ մեծ հաշվով, բայց էլ ինչ հեքիաթ, որտեղ ճշմարտությունը չի։ Ես հիմա կընթերցեմ ձեզ համար, ովքեր չունեն գիրքը դեռ մի հատված իրանց համար կբացահայտեն, իսկ ովքեր ցանկանում են ունենալ, նորից կիսվեք այս հրապարակումով, ձեր էջերում, թագարեք ինձ կամ կարևոր չի կարող անգամ չնշեք ինձ եւ վերնագիր առաջարկեք այս նյութի համար։ Երկու լավագույն եւ սրամիտ վերնագիր առաջարկածների հեղինակներին ես կարդամ, կընտրեմ, հեղինակներին կգրեմ եւ եթե դուք ապրում եք Հայաստանի Հանրապետության տարածքում, մեր խմբագրությունը ձեզ կուղարկի Հայի ամերիկյան օրագիրը։ Գիրքը մակագրությամբ։ Շնորհակալություն եւ առանց երկար բարակ արդեն ընտրել եմ։ Եվ այսպես ամանորին ընթരാճ հեքիաթ։ Սայաթ փողոցում չհասած Կոլիզեի ի հեճուկս Հուլիոս Կեսարի ինձ կարգեցին թագավոր։ Հովանես Թումանյանի անվան ազգային տիկնիկային թատրոնի հարևանությամբ հերթական նորակառույց եկեղեցու անմիջապես դեմ դիմաց Օվկիանոսից անդին գահ բարձրացավ ամենայն սիգնալաշենի վեհափառ եւ ծառագույն արքա Ռաֆա առաջին ճշմարտախոսը։ Արքունյաց մայրաքաղաքներից վերջինում, ուր ավելի քան 2800 տարվա վարդագույն պատմության մեջ ամենականգուն շենքը ցավոք բայց կապույտ մզկիթն էր, սև ամպեր էին կուտակվում։ Ծիրանագույն առասպելներից ստոգորված սիգնալաշենի անհյուրընկալ պատերը սև իրենց դրել էին Էրեբունու տեղը, իսկ գալուբոկները ձգտում էին իշխանության։ Խավարասերների դաշինքը ելել էր ոտի եւ քարոզում էր երբեմնի վեհափառ անցյալը, թե բա ուրարտական թագավորը Խալդի Աստծո անունով է կառուցել այս քաղաքը ի սարսափյաց թշնամած։ Խալդի? Դա ով է, հարցրեց նորապսակներին 800 եվրոյով օրհնող տեր հայրիկը։ Դե հիմա արի բացատրի սրան, որ Խալդի ենք պաշտել ու իր վրա ենք դրել քաղաքի ողջ հոգսերը։ Նրա օրհնությանը ապավինել եւ արձանագրություն թողել անառիկ Բերդաքաղաքի մատույցներում, Երևան դարձած իմ Էրեբունի։ Չես հասկանում, Էրեբունին ջրեղեղից առաջ է կառուցվել, թե ոչ։ Երբ նույն այդ ժամանակ Նոյը նյարդայնացած ծխում էր Կասկադի բարձունքում ու մտածում. ահա, անշնորհակալ սրիկաներ, ուրեմն ես այդ տափանը կառուցեմ, փրկվեմ, աղուդիկ թռցնեմ, դուրս գամ վերջապես բղավեմ Երևաց։ Իսկ դուք ասեք Խալդի Աստված, թու, եթ իմ շներ։ Ռաֆա ճշմարտախոսը մի պահ անակնկալի եկավ։ Հիմա ինչ է, ես նախագահ եմ։ Նախագահ, այսինքն առաջին հերթին ագահ։ Իսկապես որ հոմերական ծիծաղ հնչեց, ու եկան յուրայինները, նազիր վեզիրները, ընկան արքայի երկարաձիգ ոտքերի տակ ու խնդրեցին, որ մի հնար ու ճար անի, որպեսզի սիգնալաշենի բնակիչները վերջապես լինեն երջանիկ։ Տքնում ենք արքա, տքնում, շինում ենք,
բայց չենք երջանկանում, դոպամին է պետք, օ գթասիրտ, տես քանի եկեղեցի շինեցինք, քանի էլիտար շենք, քանի այլանդակ արձան, բայց միևնույնն է, չենք երջանկանում։ Արքան նայեց 4 կողմը։ Տեսնում եմ, հավելեց արքան, տեսնում եմ դուք երջանկանալու միայն մի ձև գիտեք, հա? Դա հաճույքաճղտիկն է։ Այնքան սերաքաղց ու պիղծ եք դարձել, որ առանց ամաչելու հյուսիսային կոչվող Պողոտայի սկզբնաբասում կանացի սեռական օրգանի արձան եք դրել անաստվածներ։ Ինչ? Զարմացան խելակորույս այլասերվածները։ Ահա, նայեք եւս մեկ անգամ համոզվեք։ Ինչպես է սա բացատրում։ Սա ինչ է։ Սա ոնց բացատրեմ, սա Easy Snake է, որը մարկության սկզբնաղբյուրն է խորհրդանշում։ Մեղավոր ենք, օ ճշմարտախոս արքա, մեզ ասում էին սա քայլող մարդու արձանն է, այն մարդու, որ քայլում տեղ չի հասնում, այդպես էին հրամցնում։ Այ հարամ մլնի տենց հրամցնելը, ասաց Ռաֆը առաջինը եւ շարունակեց։ Քաղաքի սրտում դլոյի արձանն եք դրել ու երջանկություն եք փնտրում, հա? Իսկ գիտեք արդյոք ինչ է երջանկությունն իրականում, ասացեք։ Երջանկությունը, երբ քեզնից մարտիութի հոր գներով գնում են բոլոր ծաղիկները, ասաց Կարաբալան։ Իսկ ջուր վաճառող տղան բղավեց, որ երջանկությունը վիոլա ջրի շուրջօրյա ջրամատակարարման մեջ է։ Ոչ մի դեպքում, բղավեց վերնիսաժի վրա հարձակվող ձիավորը, երջանկությունը դա բարոյական հաղթանակն է։ Մի րոպե։ Իսկ գուցե երջանկությունը մարդկանց տներից ծեծելով, ջարդելով, պապական հողի վրա տնից հանելն է ու պապական հողի վրա 17 հարկանի էլիտար շենք սարքելն է, հավելեց արքան հայացքը նետելով վասալական Վասիլներին։ Իսկ դուք ինչ կասեք, անիծյալ Վասիլներ, ինչու է Սիգնալաշենի թրով զինված խորհրդանիշը, մայրը, կանգնած 20-րդ դարի ամենամեծ ոճրագործներից մեկի Ստալինի համար նախատեսված պատվանդանին։ Արձանը տապալել եք, լավ եք արել, բայց չէ որ այդ պատվանդանը շարունակում է կրել նրա անեծքը։ Հնչեցին բազում մեկնաբանություններ, իսկ Սիգնալաշենի նորաթուխ արքան լսում էր, լսում ու լռում։ Մոտ կես ժամ է մենք զրուցում ենք, ասաց արքան, բայց արդեն հնչեցին այնպիսի հարցեր, որոնց պատասխաններն անգամ չկան։ Ուրեմն ինչպես եք դուք գտնելու երջանկության բանաձևը, եթե այս պարզ հարցին դուք չեք կարողանում պատասխանել։ Ես հարցնում եմ, թե Վարդագույն քաղաքը Երևան անունը որտեղից է ստացել, ասում եք Նոյը բղավեց երևաց։ Ապա հարցնում եմ, բայց այդ դեպքում Խալդի Աստծուն ուր թողեցիք։ Ձեն չկա։ Կարող է այդերեն հրամցրել ձեզ։ Այս ամենի պատասխան ամբողջները պապանձվել էին եւ լռել։ Լավ, ավելի հեշտ հարց տամ։ Նժդեհի հրապարակում Լենինյան գաղափարների պրոպագանդիստ Սուրեն Սպանդարյանի արձանը ինչ գործ ունի։ Բարձ հարց։ Կամ ինչու եք Տիգրան Մեծի Պողոտայում, անկյունում, այգունքից կանգնեցրել ռուս գրող հասարակական գործիչ դեսպան Ալեքսանդր Գրիբայեդովի արձանը, այն էլ զորավար Անդրանիկի կողքին։ Արա այն նեկրոֆիլներ, դուք հասկանում եք, որ այդ մարդիկ գաղափարապես, այդ երեքը, հակամարտության մեջ էին իրար հետ։ Մեկը մեծն միապետ էր, արքայից արքան, մյուսը Ռուսաստանի ոչ բարով դեսպանն էր, մյուսն էլ հանրապետական գործիչ էր, ռուսներից մեզ ազատագրողը։ Դուք փորձել եք Անդրանիկի ու Գրիբայեդովի արձանի արանքում կանգնել, այ անաստվածներ։ Այնտեղ այնպիսի բացասական էներգիա է, այնպիսի էլեկտրական լարում, որ լարում է բոլորիս իրար դեմ։ Կամ 15-րդ թաղամասում Չաուշին ինչու եք Տոմ ու Ջերիի դեմքով քանդակել, այ անաստվածներ։ Դուք որ ձեր չեղած թորան հետ արձանի կողքով անցնեք, կուզենաք որ ձեր թորը նման լինի այդպես քանդակած մեծ ազգային հերոսի։ Ոչ,
Արա, դուք կերպար խեղելը դարձրել եք ազգային արժեք, խելագարվում ես ուղղակի։ Դուք ձեր հերոսներին մեծարել չգիտեք, ինչու եք այդպես այլանդակում։ Դուք միտեղ նորմալ քանդակ եք էլի։ Գարեգին Նժդեհին ինչու եք Պետրոս առաջինի դեպքով քանդակել։ Բա ինչ անենք արքա, օգնեք մեզ փրկվենք, ջղաձգվեցին շիվարացները։ Հարցնում եք թե ինչ անել։ Հոգոցով շարունակեց արքան։ Գուցե մեր հարցերի պատասխանները մենք գտնենք Խալդե Ասո անունով կառուցած երբեմնի անառիկ ամրոցի պատին։ Արգիշտի, բղավեց նա։ Գնա Էրեբունի Բերդաքաղաքի ամրոցի պատն ուսումնասիրելու։ Այնտեղ մենք մեծ ողորմածությամբ կգտնենք այս հավիտենական խավարից դուրս գալու ճանապարհը։ Արգիշտի, քեզ հետ եմ այդտեղ։ Բայց ես արգիշտին չեմ, դողդղացով ձայնով ասաց թրաշամանուկնով առաջին շարքում էր։ Ոնց։ Դու արգիշտին չես այդտեղ։ Մենուայի տղեն չես դու, զարմացավ արքան։ Մեղավոր եմ, բայց ոչ։ Այդտեղ դու Էրեբունցի մենուայի տղեն չես։ Եվս մեկ անգամ հարցրեց արքան։ Հա, հեկեկաց թրաշամանուկը։ Ես Սամսոնն եմ, Սասունի որդին։ Ոնց թե, քարացավ արքան։ Արա, տուր ու բերանի Սասունը, տղա ունի, անաստված աշխարհ, այլանդակ աշխարհ, անիրավ աշխարհ, բարկացավ արքան։ Լսում ու հնազանդվում եմ, ասաց Սամսոն Սասունիչը։ Ուրեմն լավ, բարձրանում ես Էրեբունու բերդը։ Գլխավոր փողոցից Արգիշտի մոտ շաուրմանոցի կողքով անցնում ես աջ, թևի վրա կտեսնես ուրարտական բացառիկ մասունքը, որը հասել է մեր օրերը, Բերդաքաղաքի կապույտ պատը։ Դա հազարամյակների խորքից մեզ հասած բացառիկ ժառանգություն է իր սեպագիր արձանագրություններով ու որմնանկարներով, որոնց նմանը չկա աշխարհում, ու վստահ եմ այդ ամենը մեզ շատ բան կարող է հուշել։ Գնա կամ գնացեք եւ ընթերցեք գրությունը այդ, շտապեք, յալլա։ Թույլ տվեք արքա, ամբողջի մեջից գոռաց մի ալևոր։ Մենք արդեն ուսումնասիրել ենք պատի գրությունները։ Ով ես, առաջ եկ, կարգադրեց արքան։ Ես Մատենադարան Մերսման սրահի մատնահարդարն եմ։ Չհասկացա, մի րոպե, Մատենադարի մատնահարդարս որն է, այ 1800 անգամ ապշեց արքան, այն էլ ալևոր։ Լավ, ապականված երկիր, գրողը ձեզ տանի, առաջ արի, թագավորը հրամայեց ալևոր մատնահարին կարդալ գրությունները, որ նախապես պատրաստել էր։ Բարձրաձայն կարդա, իլուր աշխարհի։ Ալևորը մի քանի քայլ արեց, եկավ առաջ։ Կարդա, որ բոլորը լսեն Խալդե Աստծո 3000 տարի առաջ գրված փրկության տաղերն այս։ Հաստատվեց գերեզմանային լռություն։ Ծերունին սկսեց կարդալ այն, ինչ գրված էր պատի վրա։ Մ գումարածը հավասարելով, Ն գումարածը հավասար է ընկեր, Լուբով, Մարկով, մի րոպե, բավական է, բարկացավ արքան։ Այսինչ եք դուք արել այս երկրի հետ, այսինչ չարքեր եք դուք ծնել, այսինչ անմարդկային, անաստված, անհոգի արարածներ եք դուք թափել դուրս ձեր սեռական օրգաններից, այս աստիճան պղծել եք, ապականել եք դրախտն այս, ինչպես կարող էիք ոչնչացնել ձեր ազգային հարստության ու փրկության գրերը, ոնց կարող էիք այս հողից սերված լինելով այսքան ատել պատմությունն ու հողը, պատմությունն է լավագույն ուսուցիչը, որ մեզ զգուշացնում ու հուշում է մոտալուտ վտանգները, իսկ դուք քանդել եք ձեր տունը, տուն քանդողը երկիր էլ կքանդի, ուր են ձեր 5 քաղաքի բեկորները, ուր է ձեր 2800 տարվա հիշողությունը, միթե այսքան տարիների մեջ մեկը չընդվզեց, մեկը չկասեցրեց այս գահավի ժումը, միթե զանգվածային ընդվզումներ էլ չեղան,
ոնց կարող էիք հանդուրժել այս ամենը, ցավոք, որն արդեն օրինաչափություն է դարձել ապրելակերպ։ Այդ պահին, երբ արքան բարկությունից խելագարվելով նախատում էր ներկաներին, որտեղից որտեղ մի սև այլանդակ Նիվա, որ կա ամբողջ օրը դուրսնա, Նիվա մակնիշի ավտոմեքենան քրդաթաթարական վայնասունով հանդերձ մխրճվեց ամբոխի մեջ։ Բարգուն ձեզ, ասաց մեջի նստած չակուրտակը, ով ձեռքով ցույց տվեց Տերյանի անկյունում գտնվող դեղնագույն կառույցը։ Էսի ում դբրոցնա, որ հարցրեց վերջինս, որն այդպես էլ առաջին չի դառնա։ Սա դպրոց չէ, հուսահատ ասաց արքան, սա խնկո ապոր գրադարանն է, որդյակ իմ։ Ում աղբոր, զարմացավ մեքենայի միջի մորեխը։ Արքան խոսքը կրկին ուղեց ամբոխներին խելագարված։ Դուք չեք էլ նկատում, որ դժողքը հենց սա է։ Իսկ դուք սատանայի ծառաներն եք այսուհետ։ Դուք խաչակնքվող սատանաներն եք, ասաց արքան ու երերուն ձայնով ուժասպառ ընկավ գահին։ Այսինչ մայրեր են ձեզ ծնել, այսինչ մայրեր են ձեզ ծնել։ Վերջում, երբ զվարթաձայն նրա երգը լռեց, մռայլ թամադեմ բեղերն օրորեց, հնչեցին հրապարակի ղողանջներն ու ազդարարեցին, որ խաղադրույք կատարելու ժամանակն է։ Ես չեմ հասկանում, դուք դիպլոմ առնող ազգ եք, դուք փողոցը կապիտալ ասֆալտապատող, հետո նոր միայն ջրագիծ ու կոյուղի անցկացնող ազգ եք։ Դուք ծուռ եք, ծուռ երկիր, ծուռ ժողովուրդ, ծուռ բոլոր իմաստներով ու միշտ ասում եք դա։ Ընդհանրապես, ծուռ բանը լավ բան չի։ Չեք հավատում։ Լյանչիկին հարցրեք։ Լյանչիկ, հարցրեց արքան, ծուռ բան սիրում ես։ Լյանչիկը զբաղված էր։ Լավը շիտակն է։ Շիտակն է ճիշտը, հասկացեք եւ բավական է գլուխ գովակտե կանգնացեք քաղաքակրթության խաչմերուկում։ Խաչմերուկում լավ մարդիկ չեն կանգնում։ Տուն գնացեք, տուն։ Ու կրկին արքան հուսահատ հոգոց անելով ընկավ գահին։ Սիգնալաշենի երեկոյան զեփյուրը իր հոգոցից ելավ ու վրա տվեց հավաքվածներին, սկսեց հաչալով ու կեղտոտ հայհոյանքներով հարձակվել մարդկանց վրա։ Ընդամենը մեկ այդ հոգոցը այնքան իրարացում առաջացրեց, որ արքայի մի քանի ժամ տևած բոցավառ ճառը չէր իրականացնում։ Այդ էլ քիչ էր, մի զեփյուրագույն ինչ-որ օփել ազդանշաններով դուրս եկավ եւ նվագեց սիգնալաշենի պետական օրհներգը, իսկ հրապարակի ժամացույցը հարվածներով ազդարարեց, որ ժամը 12-ն է։ 12 հարվածների հետ մեկտեղ արքունյաց ոճիրների տեսարանները պատկերվեցին Վարդագույն կոչվող քաղաքի երկնքում։ Դմբ, Անիի անկում, դմբ, Պապ թագավորի թունավորում, դմբ, դավաճանություններ, դմբ, Ալեքսանդրապոլի պայմանագիր, դմբ, Սարդարապատի հերոսների կացտահարում, դմբ, Ալան-թալան, մուց ու ցուրտ խրախճանքներ, դմբ, հոկտեմբերի 27, դմբ, մարտի 1, դմբ, դմբու, դմդմբու, դմդմբու, սիգնալաշենի ամբոխը միացավ ֆլեշմոբին։ Մի րոպե։ Եվս մեկ անգամ զայրացավ արքան։ Իսկ ուր է ձեր քաղաքի խորհրդանիշներից մեկը։ Եգիպտացորեն կոչվածը, մատնացույց անելով դատարկ բարձրունքը, որտեղ արդեն ավազի հանք էր։ Կերել ենք, արքա, կերել ենք, խոստովանեցին դքսուհիները։ Տենց լավ չի, չավարտեց թագավորը իր միտքը, եւ երբ եկան եւ ազդարեցին նոր ժամանակաշրջանի մասին։ Պահո, ընդհատեց արքան։ Այսինչ անբարոյականություն է ձեր նոր ժամանակը, հետաքրքրվեց։ Ոնց եք դա դարձրել օրինաչափ։ Դրան ազգային ժխորում կողմ են քվեարկել մեծամասնական դեպուտանները, տեղեկացրեցին նազիր վեզիրները։
ու Ռաֆը առաջինը բռունցքները սեղմելով կանգնեց ոտքի, այլևս չկարողանալով տեսնել ու լսել մարդկային բարքերի այդ վերջնական անկումը։ Թագավորը խենթացավ, հրապարակի սալիկապատ քարերի ճեղքերից աստիճանաբար բոլորի աչքի առաջ հողի տակից սկսեցին վեր խոյանալ ինչ-որ քաղաքի մնացորդներ։ Միջնադարյան քաղաքի ուրվականը դուրս եկավ հրապարակի տակից։ Դատաստանի օրը եկել է, հայտարարեց արքան, ու հենց այդ պահից օպերայի ազատություն կոչվող հրապարակից ազատվեցին նախկին հանգուցյալները, քանի որ երբեմնի այդ կառույցը գերեզմանի վրա էր կառուցած, ասֆալտ բետոնե ճեղքերի արանքից դուրս էին գալիս կիսաքայքայված դիակները ու սեռական ամենավերջին հայհոյանքներով, բայց արդեն առանց համապատասխան օրգանների վազում էին դեպի մեղքերի մեջ կորած ամբոխները։ Իսկ նորաթուխ արքան այլևս իզորու չէր միջամտել ու մեծ հաշվով դրա կալիքն էլ այլևս չկար։ Եվ արցունքներդ անկտակամճային, եւ լեզուներդ եզան, եւ թագավորդ թագուհուծոցից, եւ օրհներքդ մահաբույր, եւ ժողովուրդդ մահատենչ, տոներդ մեռելոց, երկիրդ գերեզման։ Անկասկած եղեկան փողերը կրկին կկաշառեն արքունիքը, իսկ դու հայվան, հայ ու վան երազելով կմնաս հրապարակում, պաստարը ձեռքիդ, գլխակը գլխիդ, իսկ խիարը խիար, ինչու սերիմ, պորկե մե ամոր, ձախողված պետականությունը կոչվում է արքունիք։ Ամբոխը, որի դատաստանի օրը եկել էր, աչքերին չէր հավատում։ Ուշացած եւ անհույս սիգնալաշենի բնակչությունը ճնշող մեծամասնությամբ ծնկել էր ու դատարկ գլուխները խփում էր ասֆալտին, որից առաջացած ճաքերից ծուխ ու բոց էր ելանում, անասելի դղրդյունների մեջ փոշու քուլաներ արձակելով հատիկ առ հատիկ քանդվում էին այսպես կոչված էլիտար նորակառույցներն ու նորագույն եկեղեցիները, որոնց շատերը այդպես էլ ոչ բնակիչ ունեցան, ոչ էլ կարգին հավատացյալ։ Եվ այս անմարդկային քաոսի մեջ կենթանություն ստացան նաև սիգնալաշենի երբեմնի վեհագույն արձանները, որոնք տասնամյակներ շարունակ սպասում էին դատաստանի այս օրվան։ Համբերության բաժակը լցվել էր եւ գթասրտությունը հավասարվել էր 0-ի։ Դատաստանի առաջին ակնթարթներին մոխրագույն երկնքից պոկվեց մի ամպ եւ շարժվելով առաջ գնաց ու պարուրեց սիգնալաշենի բարձրունքում տեղակայված մայր արձանը։ Այն կանգնած լինելով մեծագույն դահիճներից մեկի համար կառուցված պատվանդանին, շունչ ստացավ եւ ձեռքի թուրը մխրճեց բազալտ բետոնե գրանիտե կառույցի մեջ, եւ հենց այդ պահին պատվանդանը երկփեղկվեց, կուրացնող լույս ճառագելով։ Վարդագույն քաղաքի մոխրագույն երկինքը վերջապես լուսավորվեց։ Դա լուսեկան թեղ էր, որը զմռսված էր բռնապետի համար նախատեսված պատվանդանով, զմռսված էր այնպես, որ երբեմնի բիբլիական ժողովուրդը այլևս չբացահայտի լույսը, որ չլուսավորի իր ներկան եւ որ ամենասարսափելին է ապագան մթագնի։ Այդ լույս ցնծության մեջ հեռվից նկատվեց մոտեցող մի ձիավորի ուրվական։ Նա այնքան ահեղ էր, այնքան առնական, որ ձի ու պայտի ամեն մի զարկից կայծեր էին արձակվում ու շանթում։ Այդ ահեղ ձիավորը մեծն Դավիթն էր, իր անբաժան ընկերոջ Քուրքիկ Ջալալու հետ միասին։ Ագրավաքարը բացվել է, հայտարարեց Դավիթն ու նրա աչքերում ելևած բերկրանքի շանթը։ Ես գնում եմ մահերին դիմավորը։ Իսկ դուք ավարտին հասցրեք ուշացած գործն այս։ Կուրացնող լույսի ճառագայթները սկսեցին աստիճանաբար ցրվել ու անորոշության մեջ հաստատվեց տարօրինակ, ես կասեի անգամ վտանգավոր անդորր։ Երևանը երևաց։ Քաղաքի հորիզոններում հայտնվեցին երբեմնի մեծանուն
բրոնզե հերոսները Հայկ Նահապետի առաջնորդությամբ։ Նահապետի աջ կողմում մեծը Նժդեհն էր, մյուս կողմում Արգիշտի առաջին արքան։ Երանելի այդ եռյակը քաղաքի բարձրունքից նայում էր ցած։ Նահապետ, ասաց Նժդեհը, այս ժողովուրդը ձեր անունով է կոչված։ Դե, սաստեց Նահապետը, այն ժողովուրդը, որ ժամանակին իմ անունով լքեց Բաբելոնը, այլևս գոյություն չունի։ Սրանց բարքերին ապամինայր, սրանք ինչ հայկյան ժողովուրդ։ Իրավացի ես, Նահապետ, շարունակեց Արգիշտին, ես էլ ժամանակին, երբ հիմնեցի այս քաղաքը, այնտեղ այսպիսի մարդիկ չէին ապրում։ Նրանք հզոր էին ու առաքինի, ազնիվ էին ու բարի, բայց բարությունն այդ միամտություն չէր, այլ իմաստություն էր։ Նրանք սիրում էին շենացնել հիմնածս քաղաքը, որն այլևս իրենց էր պատկանում։ Նրա լայնեզր պողոտաներում եռում էր կյանքը, ապրում էր մարդը, իսկ հիմա տես, այսինչ բարքեր են։ Իդեպ, այսինչ մետաղական կառքեր են, սպիտակ եւ սև կառքեր են պտտվում, այլանդակ ինչ-որ հնչյուներ արձակելով, ինչ է սա, երաժշտություն, սա շումերական բայաթի է, թե բաբելոնյան տաղ։ Ոչ մեկը, ոչ էլ մյուսը։ Սա թուրքա-արաբա-քրդական վայնասուն է, պարոն Նայք, նշեց Նժդեհը։ Թյուրքա-քրդական, զարմացավ Արգիշտին, դրանք ովքեր են, լսած չկամ։ Ես էլ երբեք չեմ լսել, հավելեց Նահապետը։ Պարոն Այք, իհարկե չեք լսել, իսկ ես ձեր խոնարհ ծառաս իր ողջ գիտակից կյանքը պայքարել է եւ ազատագրել է երկիրը նրանց կործանարար բարքերից, ոխերիմ եղբայրությունից։ Իմ թուրը 7 անգամ մեծացրել է հայրենիքը, ստեղծել ապրելու ու արարելու ապահով միջավայր։ Իսկ հիմա, տես, ինչպես են ապրում այս անշնորհակալ ապիկարները, եթե իհարկե սա ապրել է կոչվում։ Իրավացի ես, Գարեգին, ասաց Նահապետը, հերոսներին ուրացող ցեղեր են սրանք։ Սրանց մատնությունը ինձ բոլշևիկներին հանձնեց պարոն Այք, սրանց մատնությունները կաթնահարության դատապարտեցին Սարդարապատի հերոսներին, սրանք իմ անունով երթվեցին ու իրանց մայրաքաղաքի կենտրոնում Ազիզ Բեկովի հրապարակ ու արձան դրեցին։ Բա սրանք մարդ են, սրանք իմ անունով երթվեցին Շահումյանի դպրոց ու արձան ու թաղամաս սարքեցին։ Էս են ցեղն է, որ մտավ ազգային ժողով ու ազգային հերոսներին գնդակահարեց։ Էս է ցեղն է։ Ազիզ Բեկովն ու Շահումյանը ովքեր են, հարցրեց Արգիշտի արքան, քանզի մինչ այդ երբեք լսած չկար այդ անունները։ Հեղափոխականներ են, արքա, հեղափոխականներ, նշեց Նժդեհը, մեկն էլ ոչ բարով մի պետության հիմնադիր է։ Շահումյանը ես եմ, լսելի դարձավ մի ձայն, որը քայլ անելով ցույց տվեց իր դեմքը։ Դա բավականին բարձրահասակ, բարետես, կապուտաչյա մի տղամարդ էր, ում սանրվածքի կոկիկությանն ու մազերի խտությանը շատերը կնախանձեին։ Ես կովկասյան բոլշևիզմի արժանավոր պարագլուխ Ստեփան Շահումյանն եմ, կրկնեց նա ևս մեկ անգամ։ Գիտեմ, այստեղ ապստամբությունն է հասունանում, ինչով կարող եմ օգնել, պարոն Այք։ Ապստամբություն։ Օգնել։ Դու։ Ես միայն Նահապետի հանդեպ ունեցած հարգանքից կոկորդը չեմ կտրում, պատասխանեց Նժդեհը, այ պիղծ բոլշևիկ։ Կարող եմ ես Լենինի հետ շփոթել, այ պարագլուխ, զայրացած շարունակեց նա։ Ինչ է իր գտել կակազող այդ շանորդու մեջ, որ այդքան մտել է իր հետույքը, ինչի հասար։ Կովկասյան թաթարների համար պետություն է իր ազատագրում։ Սերունդները թող ինձ դատեն, հակի չակադարձեց Շահումյանը։ Ով։ Սերունդները։ Ապա մի էստեղ նայիր։ Այս սերունդները արդարադատ վճիռ պիտի կայացնեն։
Մի սրանց նիստուկացը տես, սրանց առաջնորդներին տես, սրանց հոգևորականներին տես, սրանց բարքերը տես, սրանց լսած երաժշտությունը տես։ Ուշ է, Ստեփան, շատ ուշ է։ Ժամանակին Թաթարստանի համար կյանքդ դնելուց առաջ պիտի մի փոքր հեռատես լինեիր։ Գարեգին, բացականչեց Շահումյանը, իր կապուտաչյա հայացքը նետելով դեպի Նժդեհը։ Մեղավոր եմ։ Հրամայիր, կարգադրիր, ասա, ինչ անեմ։ Սիկտիր եղիր, ասաց Նժդեհը։ Միթե սխալ եմ, պարոնայք, եթե սրա նմանները օտարին ծառայելու ու սին գաղափարախոսությամբ տոգորվելու փոխարեն կանգնեին մեր կողքին, իմ կողքին, կռվեին հանուն երկրի, հայրենիքի ու պետության։ Միթե այդպիսինը կլիներ մեր վախճանը։ Ուր են ձեր կոմունիզմի ու անիծյալ Լենինի զավակները, ուր է ձեր համաշխարհային հեղափոխությունը, ուր է ձեր ազգերի եղբայրությունը դարավոր, միությունն ուր է։ Մեր մարմինները վաղուց հանձնված են հողին, բայց մեր հոգիները ուրվականի պես սավառնում են դեռ։ Ես կարող եմ ասել, ինչի համար եմ պայքարել։ Իսկ ես մարդամեկը ու նրա նմանները կարող են նույն անել։ Ես իմ ազգի ու հայրենիքի համար եմ կյանքս դրել։ Ես կարող եմ ապացուցել, իսկ սա ու իր նմանները ինչի համար են դրել, արդյունքում իրանց են դրել ու ճանապարհել են։ Սուտ է։ Բարոյականությունը կորցրած ցեղի համար մի բարկացիր, ասաց Արգիշտին։ Գարեգին, դու խոսում ես այս մեկ մարդու մասին։ Մեկ մարդու։ Բայց իմ կերտած անարիք բերդի պատերն ու ժառանգությունը մի մարդ չի պղծել ու քանդել։ Տասնամյակներով, դարերով գալիս էին ու իրենց կարիքները հոգում էին հազարամյա պատերի արանքում, մնացածն էլ չասեմ։ Կապույտ պատի առյուծները այդ հոտից փախան։ Բա փորագրությունները, իրենց չանունն ու չազգանունը, սրանց մենակ թողնես ասեն հին ենք։ Դե եթե տենցա Արամի տունն էլ սրանք քանդեցին, հավելեց Նժդեհը, կամ առաջին հանրապետության կառավարության պատմական շենքը, որը պիտի թանգարան լիներ, որը սերունդելին պետական ու ազգային գաղափարներ պիտի փոխանցեր, վերածեցին ռեստորանի ու պիցցայանոցի։ Խրախճանքի ո՞րչ են սարքել բեսերը։ Բավ է։ Եթե սկսենք թվարկել բարոյազրկված այս հասարակության հանցանքներն ու զանցանքները սեփական, պետության ու պետականության հանդեպ, ապա դեռ երկար ենք այսպես կանգնած մնալու։ Անարակության ու գահավիժման վերջը պիտի վերջապես տանք։ Մեծագույն ափսոսանքով շարունակեց Նահապետը եւ հավելեց. Ես երբեք չէի պատկերացնի, որ այս արտահայտությունը կանեմ, բայց ցավոք։ Պարոնայք, ցասման պահը եկել է։ Հայկ Նահապետը արցունքն աչքերին կրացավ ու իր անհանվետ կապվող հողից մի բուռ վերցնելով մոտեցրեց շուրթերին ու համբուրեց։ Հետո հայացքը նետեց եւ աջ, եւ ձախ, եւ նկատելով կյանք արած վեհարցաների վճռականությունը հրամայեց. Առաջ, բարեկամներ, առաջ։ Եվ քաղաքի շրջագծով մեկ կյանք արած ապստամբյալները արդարությամբ ու վճռականությամբ, հայրենասիրությամբ ու բարոյականությամբ զինված օղակով սկսեցին սեղմվել։ Պատմության ապստամբությունը հաղթանակեց։ Ոչ, սա ծիրանագույն առասպել չէ, սա արնջագույն հեքիաթ չէ, որ շաղախված է կոնյակով ու ցեմենտով, իսկ լայնարգան դորյորթները կհուզվեն անպայման, կհուզվեն վարար, կես կիլոյանոց մեկ հապնի վար, ու հազար սոխակներ կերքեն նրանց անցյալը,
Հազար գուսաններ կտնկտնկացնեն ռաբիզները, իսկ ղազերը կխարխրան նրանց անցյալը, вот такая доля воровская. 5 միլիոն դոլարանոց եկեղեցիները կզրնգան Տերը, իսկ Տերը ես ձեր տիր ու մերը։ Ամեն մեկի եղբայրական գերեզմանին մի խաչկար կհայտնվի, կիսալուսնաձև փորագրությամբ, իսկ հոգեհացին կմատուցվի գառնի ярախ, որ այդպես էլ գառն ու տաճարի հետ կապ չի ունենա։ Զկրտոց ամենեցուն, բոխախներ լայներես, կատար ու ծայր ամենքին, և մի բուր գազ, որ ջերմացնեն մամրակալած հոգիներն իրենց, իսկ թաղի սիմպատիշնի վուլգարուհիները, որ պիտի օգնեն լվանալ ձեռքերը գերեզմանից հետո, ուր են կորել, ինչու վայր չեն իջնում իրենց աշխատասենյակի ճոճվող սեղաններից, չէ որ սա էլ է քրտնաջան աշխատանք, անարդար քրտինքով վաստակած ճաշն էլ է կոչվում բոզբաշ, սա տաղ է երկնային, վասն բարեկեցության, վասն էլիտար հասարակության, վասն կրթական բարեփոխումների, վասն սիգնալաշենի, լուսապայծառ ապագայի, վասն գետից գետ Հայաստանի։ Հայ ամերիկյան օրագիր վերնագրեք այս վեպը, հեքիաթը, էսսեն և լավագույններին խոստանում, երկու լավագույններին խոստանում եմ ուղարկել Հայ ամերիկյան օրագիրը։ Շնորհակալ եմ։